Այսօր խոսելու եմ Լավրովի այցի եւ պաշտոնական Թեհրանի պաշտպանության փոխնախարարի այցի հետևանքների մասին։ Կցանկանամ եւս մեկ անգամ ընդգծել եւ կարեւոր շեշտադրումներ անել մեր արտաքին քաղաքականության բացթողումների վերաբերյալ սովորույթի ուժով առանց զգացմունքայնության եւ շատ խելամիտ եւ ռացիոնալ դատողությամբ։ Ինչ արեց այս իշխանությունը 2018-25 թվականներին։ Առաջինը՝ Արցախի հարցում լիակատար ռազմաքաղաքական կապիտուլյացիա։ Արցախի հարցը դուրս բերվեց օրակարգից, հրաժարվելով անգամ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքից։ Երկրորդը՝ տարանջատվեց Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների անվտանգության կոնցեպտը առհասարակ, ի հակադրություն նախկին միացյալ դոկտրինի։ Հաջորդ՝ Հայաստանի Հանրապետությունը հրաժարվեց Արցախի անվտանգության երաշխավորի դիրքից, փաստացի Արցախը թողնելով միայնակ Ադրբեջանի դեմ, եւ որը եղավ բացթողման արդյունքը՝ Արցախը հայրենազրկվեց, հազարավոր զոհեր ունեցանք, գերության մեջ հայտնվեցին Բաքվում մեր քաղաքացիները եւ բնականաբար ավերված քաղաքակրթություն,